վտանգները իրականում, այդ սպառնալիքները շատ լուրջ են, որովհետեւ երկրի վարչապետը կարծես որոշել է, որ ինքը այլևս կարող է բացարձակ բանի տեղ չդնել ոչ սահմանադրությունը, ոչ օրենքները, ինքը որոշի ով հանցագործ է, ով չի, մեկի գրպանը գցի անգամ ոչ թե նարկոտիկ, այլ նարկոտիկ գցելու մասին, այլ նարկոտիկ գցելու մասին մեղադրանք, գրպանը գցի նարկոտիկ գցելու մեղադրանք։ Այդ եմ ասում, բայց այդ բայց դա բան է, ֆանտաստիկ բան է, էլի, տենց։ Ինձ թվում է մեկ-մեկ բան է, Նիկոլը մեր վրա, սենց ասեմ, այս ժամանակակից ժարգոնում ղժում է, էլի, տենց ասում է, էս էլ կարամ անեմ, բան, ու դուք ժողովուրդ կմարսեք դա, բայց սենց կարող ենք ծիծաղել, խնդալ, բայց իրավիճակը իրականում սպառնալից է, որովհետև ես չեմ կարծում, որ հիմա հանրության ռեակցիան բավարար է այն հանցագործություններին, որ կատարում է անձամբ վարչապետը։